Ինչ վերաբերում է Ադրբեջանի գործողություններին, ապա Ադրբեջանը ունի իր ծրագրերը, այո, այդ ծրագրերի որոշակի հատվածը հանդիսանում է այն, որ Ադրբեջանը պետք է ամեն ինչ անի, որ Նիկոլ Փաշինյանի իշխանությունը պահպանվի, որովհետև Նիկոլ Փաշինյանը կատարում է բոլոր այն պահանջները եւ բոլոր այն ցանկությունները, որը ունի Ալիևը։ Եթե նրանք տեսնեն Նիկոլ Փաշինյանի իշխանության խալխլում, իհարկե կփորձեն ամեն կերպ պաշտպանել Նիկոլ Փաշինյանին։ Ինչ վերաբերվում է այն կրակոցներին, մենք այդ կրակոցները տեսել ենք, տեսնում ենք եւ տեսնելու ենք։ Եւ Ադրբեջանը, ժողովրդի լեզվով ասած, մեզ օր ու արև չի տալու, մինչեւ որ Հայաստանի Հանրապետությունը լուծարվի։ Եւ այն մարդիկ, ովքեր որ ինչ որ միֆերի են հավատում, ասելով, որ եկեք այդ անհեթեթ փաստաթուղթը ստորագրենք, հրաժարվենք Արցախից, թե ինչի մենք պիտի հրաժարվենք Արցախից, չգիտեմ, եւ թույլ տանք, որ թուրքական զորքը փաթաթվի Սյունիքի պարանոցին եւ այդ պայմաններում Հայաստանը զարգացնենք։ Դա անհնարին է։ Եթե թուրքական զորքը փաթաթվում է Սյունիքի պարանոցին, նա խեղդելու է պարանոցը, մինչեւ որ Հայաստանը մեռնի։ Եվ Ալիևը այդ գործողությունները արել է, անում է եւ անելու։